Տուն հարգելի գործընկերներ, ավելի շատ իմ հարցը ուղված էր պարոն Պողոսյանին, ուղղակի հնարավոր չեղավ իրենք հարցը ձևակերպել։ Պարոն Պողոսյան, դուք եւ հանձնաժողովի քննարկման ընթացքում եւ հարցազրույցների ընթացքում հաճախ օգտագործում եք գերշահույթ եզրույթը, կոնկրետ գազի գնագոյացման հետ կապված գազալցակայաններում գերշահույթներ են ստանում արտահայտության տեսքով։ Ինձ շատ հետաքրքիր է այս ձևակերպումը գերշահույթ հասկացության որպես պետեկամուտների կոմիտեի մոտեցում, որ տոկոսն է, որ համարում է շահույթի մեջ գերշահույթ, եւ այս հարցի իմաստը այն է, որ հետագայում որևէ գործընթաց ստուգումների հետ կապված, տնտեսվարողների հետ կապված, հենց գազի լցակայանների ապագա աշխատանքի հետ կապված, որպեսզի հանիրավի չլինի գերշահույթ տերմինը օգտագործված, մենք ձեզանից ակնկալենք հստակ պատասխան, թե որ տոկոսն է համարվում այլևս գերշահույթ։ Իմ պատկերացմամբ միջին շահույթից բարձր շահույթը կոչվում է գերշահույթ, բայց ձեր պատկերացմամբ եւ որպես նաեւ մոտեցում պետեկամուտների կոմիտեի ցանկալի է լսել, հասկանալ, որպեսզի նաեւ տնտեսվարողներին պարզ լինի, որ շահույթն է, որ այլևս դուք գնահատել եք որպես գերշահույթ, իսկ գերշահույթը մենք գիտենք, որ ի վերջո դա խրախուսելու առարկ չի, հասկանանք, որպեսզի տնտեսվարողներն էլ խաղի կանոնները ճիշտ պատկերացնեն։ Շնորհակալություն։